Ողջույն. Այսինքն կենտրոնում բրծավ ծաղկելը համարա։ Շատ լավ ուտա։ Լալանայես բան։ Մեղրան։ Մեղրան։ Ես տենում եմ, բայց չեմ տենում։ Հա, հես ուս տեղը։ Չեմ տենում, անա այդ մեր դունն է, այսպես։ Ես սար, արևա է, խողեմ չի երևում։ Ես հա, ընգելինք մեղույի խելքին։ Ենը պախկեց։ Ենը նստեն։ Պախկվոցի, օցի, օցի։ Ես է, ես է կավներից։ Լավ, անցնենք տխուր թեմաների հերիքը, ուրախանանք։ Հրապուրված է դու մինքով։ Հա, հոտի իրոք շատ լավ նա։ Հավաքում եմ մեղումները։ Հա, Տարին ջան, էդ երկի խելք ինչ ընգնես։ Ուղակի գալը, դարի գալուց, ուղակ մնալ։ Եթե իհարկե աղբի բիզնես, եթե կարաս դնես, ասում են շատ եկամտաբերը, ավաքելն ու վերամշակելը։ Բայց արմ, կեն զանգ տվեցի, ոչ չգիտեմ, զանգ տվեցի, նեղացած ասեց, դուք լուրեր չեք նայում, ասի չէ, չեմ նայում լուրեր, ինչ հեղեր, ասեց, դա պրոբլեմա վարչապետի մակարդակով, ես ինչ կարամ անեմ, ես որ հայեր, հլը միշտ ապեկ էլ է, ես կասեմ, հհհ, Անայիկը բարձացավ հոտակաշում, ով որ կամենք, Տարինի կոմենտը չի կարդացը, խոսկը այդ երկը ես ճիշտ ասած անձամբ չեմ լսել, Երևանը, ինչ էր? Երևան կգամ ու կմնամ, ես այդպես եմ։ Երևան, Երևան գալու եմ, Երևանում մշտական մնալու եմ, այն առաջի մասը կարականեք, երկրորդը համբերեք։ Ես Սաֆարյան փողոցնա առաջի զանգվածում ենք, Հոյակապ գործի վրա ենք։ Կեսը արել ենք արդեն։ Կեսը արել ենք, ժպիտով, ուրախ, Անայիկը մի քիչ աղբիս տխուր է, բայց ինչ անենք, մի կյանքը։ Չէ, ես երկու շաբթի արդեն բան, կգրանցվեմ քաղաքապետի մոտ, ու կգնամ։ Ո՞տեղ, հա։ Այո, բայց ինձ ո՞նց կարի ապրել։ Ես ես Անայից։ Ծաղկի և աղբի խելքին ընկանք, ոչ ժամ ասեցի, ընկան սկսան, ոչ ամսատիվ ասեցի, ասիրեքն է, ապրիլի։ Ես էլ գայի փողոտանա, արդեն գուշակում եք, Անայիկը մտել է Սիրյան, ես էլ սենց, հա, եղանակը, լավ տաքը, 20 աստիճան հաստատ, թե ավելի բարձր կլինի, չգիտեմ, անկաշկանդ փողոց ենք անցնում, այնտեղ կանգառն է, ինչ լավ կյանք կլներ, որ ես աղբը չլներ, այս դեկ կա ինչ անես, ասում են նոր ֆիրմա պետք է բերեն, չգիտեմ, ես խոսքով ժողովուրդ ժամանում եք, Աշարքն ու մաֆիան պետք են, գործը առաջ չի գնում, այդ լուրջ պրոբլեմ է, առանց մաֆիայի գործանելը, այդ բժիշկանն էլ ես տոնածառների հետևն է, չեն հանել միանում վստացուկ, հրես, երևաց, անկյունից, ես պասեմ Անայիկը գա, կենտրոն են գնալու, այսօր Արմենը թույլ ա տվել իրան, հանդիպել,
խնելու հյուրը եկել, գալու, այսինքն ելնելու դուր եկալու։ Մի խոսքով ես պլաններ, ես հարցը մի հատ էլ տամ։ Հինգանցկես Լուսինը ստեղ է։ Ամերիկայի բարեկամների մոտ հիմա գիշերվա հինգանցկես է, ու աստորեն վարյան չկա Լուսինը ես Եվրոպեին, Ամերիկային։ Իչանք կենտրոն, ճանապարհին Անահիտան Զարայի կոմենտը կարդաց, Զարա ջան մեծ հաճույքով կկարդայինք բոլորի համար, բայց… Առոգանության։ Չիլնում կարդալ։ Նի մագու, Զարա, մինյա դուշելի սլոզը, я расплакалась, ты ինչ пронзительно ես գրել։ Даже сейчас я вот со слезами на глазах танцую. Ես գիտեք ինչ հիշեցի, մի հատ Բեյրութից տղա էր եկել, ես հանդիպեցի, նկարել եմ այդ հանդիպումը։ Ինքը ասեց, ով հայր ունի, չգիտի ինչ լավ բան է հայրը, ով չունի, նա գիտի։ Зара, Зара. В общем, Зара Джан, талант у тебя, талант. Молодец. Талант это, или вы сами мот эмоциональный кан, бать мы это карма. Вот души в машине буквально. Арта айтиет. Я читала Армену и на середине расплакалась. Да, ես էլ պետք է մի հատ առանձին կարդամ ինքս։ Աբոյանի վրա ենք, ես համասարանի շենքներ, մի քիչ եկեք սենց իջնենք, եթե մարդ հանդիպենք, Կարինի պատվերը իհարկե պետք է անպայման կատարել։ Ահա, երիտասարդը համաձայնվեց։ Բայց առանց կամերայի խնդրում եմ, էլ է։ Առանց կամերայի։ Դե կամերայի մեջ գոնե խոսեք։ Չէ, կներեք, չեմ ցերեմ քեզ։ Հասարակ հարց եմ տալիս։ Այո։ Մեր երագույնը այ հենա ինձ։ Գույները գիտեք, որը ինչա խորհրդանշում։ Ճիշտ ասած չէ։ Դե ասինքն հիշում եմ վախտին։ Դե ինչ որ հիշում եք։ Չէ։ Ես երևի մենակ դաշն եմ դաշում։ Հա, նարնջագույնը դաշնը։ Եղավ, շնորհակալություն շատ, ձեզ լավ ես։ Տղեք, մի հատ հարց կարելի է ձեզ տալ, հա։ Այ մեր երագույնը։ Հենա, գնիք։ Կավուն շենք են։ Գույները ինչ են խորհրդանշում, գիտեք։ Կավուն շենք գիտեք։ Վայ, մի հատ ասեք, էլի։ Արունը էտի պատերազմի ժամանակ, Կարմիր էլի, պատերազմի ժամանակ թափված Արուննա, կապը խաղ երկինքնա, գազագույնն է, այդ խաղ երկնքում շողացող արևն է։ Նարնջագույնը։ Հա։ Եղավ, շնորհակալություն։ Դուք եկեք այդ կարծիքի, թե ուրիշ։ Շնորհակալություն։ Շնորհակալություն շատ։ Լավ որ ձեզ։ Բայց ասեցի, որ դեռ նա իրանց։ Վայ։ Դե լավ, ոչինչ։ Դե չէ, հարցրեցին, որ հարցնեին, կասեի։ Ես տղեկը ուտում խմում են, չխանգարեն։ Կարմիրը այ ժողովրդության պատմ։ Ահա։ Կապույտը երկինքնա։ Ահա։ Սորենի գույնն է, գազարագույնն էլ։ Շնորհակալություն շատ։ Բայց YouTube-ից մի քիչ էլ խնդրական։ Ձեր մասը կկտրեմ, տղաների մասը կթողեմ։ Երիտասարդ աղջիկ հանդիպեցինք։ Չի ուզում կամերա։ Կամերայի մեջ չի ուզում, բայց կպատասխանի։ Մոտեցեք ինձ, ես հարցը տամ։ Մոտիկ եկեք, որ լսվի ձեր պատասխանը։ Այ երագույն դրոշը մեր։ Գույները ինչ են խորհրդանշում։ Գիտեք։ Ժամանակին դեք փորձում հիշել։ Ահա։ Կարմիրը Ես իհարկե չունեմ ձեզ։ Ուշալ չէ, ժամանակին գիտեք, բայց քանի որ ինֆորմացիան շատ ամփոփում է ձեզ գալու, կարևոր բաները մոռացում եք երբեմն։ Ինչ անենք։ Ավարտենք, թե սпасենք հիշեք։ Շատ եկեք։ Չէ, այլ ոչինչ։ Իսկ նարնջագույնը ինչ է։ Նարնջագույնը ծիրանագույնը ինչ է։ Ինչ է խորհրդանշում։
Նոր ասացիք այդ խոսքը։ Արևի հետ է կտիրանալ արևի։ Հեղա, շնորհակալություն շատ։ Ձեզ կարելի է կտիրանալ։ Գույները ի՞նչ են խորհրդանշումները պետք։ Չգիտե՞ք։ Հոսով ինձ նագլի խապեցին, հեսա կենտրոնում նորմալ է աղբի վիճակը։ Ասեց սա կաղաքումա գնացեք լուրեր նայեք, ես ինձ չարեք, ավա լուրեր նկարող ես։ Մենա կենտրոն ենք։ Լավ, մենք էլ եսակը հետև ենք։ Այստեղ ենք կանգնած Վիկտոր Համբարձումյանի արձանի մոտ։ Ձեզ մի հատ հարցնեմ առանց ոչ մի մրցույթի, ստեղում արձանն էր մինչև այդ։ Ես ինձ մի ասել, չասեցի։ Ես փողոցնա, մոտեցանք, յա, Անայիկը արդեն հարցեր է տալի։ Մեկնաբանություն կարող եմ տալ։ Ես կարող եմ իմ մեկնաբանությունը տալ։ Այո։ Բայց դա կարա չհամապատասխանի պետական հասկացողությանը։ Որտեղ իմ բացատրությունը պիտի լինի բիբլիական։ Շատ հետաքրքիր է ձեր բացատրությունը։ Նախ հին կտակարանում կա, որ Մովսեսին տրվում է սպիտակ բեհեզի վրա գործել կարմիր, կապույտ եւ ծիրանի վարակույրի գույները։ Ահա։ Արդեն դա հիմքն է։ Իսկ հին կտակարանում ով է Մովսեսին ասում, որ տենց գործի, ես չեմ հիշում։ Աստու խոսքն է, Աստված ինքն է ասում։ Հա, ասում է տենց բան գործի, հա, Մովսեսը։ Այո, գույները տենց ատրված հին կտակարանի։ Հա, այդ երեք գույնն է։ Հա, սպիտակ բեհեզի վրա, այսինքն սպիտակի վրա գործվում է այդ երեք գույնը։ Ահա։ Եվ կարմիրը դա արդեն արյան նշանն է։ Այո։ Կապույտը, որտեղից երկնքից իջել է այդ արյունը։ Եվ ծիրանին թագավորության գույնն է։ Թագավորության։ Այսինքն թագավորների թագավորը իջավ հասվեց այդ գույների համադրության։ Ես նույնիսկ սենց մի այս երկու օրը մի քիչ քարյակ իմ մտքով անցավ, ուրեմն երկնի կապույտից արյուն է հոսում, այո, սպիտակ աղավնին դրոշ է հյուսում։ Սա ես երեք գույներով ճերմակը ես ընդհանրապես Ռուսաստանի համար էի գրել, այո, բայց ոչ միայն Ռուսաստանի, այնտեղ շատ տենց երեք գույներով կա սպիտակ, Ֆրանսիայինն է, այնտեղ էլի կա։ Այսինքն ստեղծող ռուսները չհպարտանան, թե չէ, նախ պետությունից ես խլում եմ դա, որտեղ պետությունն ինքը արդեն խլել Աստծուց։ Այո։ Ես վերադարձնում եմ տիրոջ։ Դե պետությունը ո՞ւմը որ պատկանում է։ Ուշ է եղել ավելի։ Դե բնական պետությունը նախ պիտի չլինել են։ Եթե Աստծո թագավորությունը կա, ի՞նչ պետություն։ Ասում ա, չէ, հայրները ո՞նց են աղոթում։ Ո՞վ թագավորությունը դու իջնի երկրի վրա։ Այո։ Ցանկացած նախագահ պրեզիդենտը հասկանա, որ ինքը որ եկավ, ինքը անելու բան չունի։ Եկեք դրոշից չշեղվեմ։ Ես մեկել մի հատ հարց ունեմ։ Դուք մասնագիտությամբ ո՞վ եք։ Ես աստվածաբանությամբ եմ զբաղված։ Հա։ Շատ շատ շնորհակալություն, շատ հետաքրքիր։ Դուք ո՞վ եք, կարելի է իմանալ։ Մենք Երևան Everyday նկարում ենք մեր հայրենակիցների, ովքեր ստեղ չեն։ Ամեն օր ենք նկարում։ Չէ, չէ, YouTube-ով խփում եք Երևան Everyday։ Ամեն օր, Everyday։ Հա, այսօրվա ամսաթվով։ Այսօրվա ամսաթվով կնայեք, կամ առաջին, կամ երկրորդը։ Դե, բայց ասա մարդիկ հետևություն անեն, թե չէ ես ասել եմ զայն բան անապատի չէ։ Ամեն ասած միտեղ լավ որ ձեզ։ Ես հարցնեմ, ես ինչ, հիմնավոր պատասխան։ Երեխեք, մի հատ հարց տամ ձեզ, էլի։ Այո։ Լավ է, շատ եք, հաստատ կպատասխանեք։ Մեր երրագույնի գույները ի՞նչ են խորհրդանշում։ Ասայլ։ Կարակ մի հատ փոքր ժողով անեք։ Հա, ես ասեմ։ Իրար լրացնելով, հա։ Ես գիտեմ։ Հա, գիտեք, ասեմ։ Այն է, որ մեր հայերը արյուն են թափել, կապույտը մեր խաղաղությունն է, երկնքի գույնն է, ծիրանագույնն է, մեր աշխատանքի գույնն է, ծորենի։ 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 Համաձայն եք բոլորը, լրացում չկա։ Ծորենի է համաձայն։ Հələ մեկ է ծիրանը համաձայն չէ։ Ծորենի տեղը ի՞նչ կուզեք։ Ծորենի է համաձայն չէ։ Բա ի՞նչ է։ Բա աշխատանքի, աշխատասիրությունն է ճիշտ արի, ծորենի հասկի հետապատ, որ Հայ։ Եղավ։ Շատ շնորհակալություն։ Ձեզ լավ օր երեխեք։ Մերսի շատ։